Այի վերջին էթնիկ հողակը տորը, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Եվ այն անձնավորություններին, որոնք ոչնչացնում են Հայաստանը, նրանց առաքելությունը այլ է։ Եվ եթե մենք վերցնենք նրանց քանակը, ապա նրանց քանակը քիչ է, մոտավորապես 40-50 հոգի։ Իսկ նրանք, ովքեր ծառայում են դրանց, նրանց քանակը շատ մեծ է և անտարբերների քանակը անթիվ է։ Մնացածը անտարբերներն են։ Շատ քիչ մարդ կարող է մտածել դրա մասին։ Եվ կատարելով Հայաստանում, ոչնչացնելով ամեն ինչ, հենց այս անձնավորությունը նա դարձրեց այնպես, որ հայերը հեռանան, իսկ հեռանալու պատճառը որն էր։ Հեռացողների մեծ մասը հեռանում էին Ռուսաստան, օրինակի համար Վրաստան, Ղազախստան և այլն, Բելարուսիա, Ուկրաինա ավելի քիչ էին մեկնում, քան Ռուսաստան։ Պատճառը նա էր, որ նաև ուղղորդում էին այնտեղ նրա համար, որպեսզի երբ որ հայկական վերջին հողակտորը կորցնենք և ռուսական կառավարությունն էլ լավ հասկանալով, որ թուրքը ցանկացած պահի կարող է իրենց գցել, երբ որ Հայաստանում մորթ են այս բոլորին, 2 միլիոն մարդկանց մի մասին էլ քշեն, և սրանց ոչնչացնեն այս տականքներին, ապա այդ ժամանակ նրանք, ռուսները, որպեսզի ունենան իրենց մոտ պատրաստված մոտ 3 միլիոնից ավել մարդիկ, որպեսզի կարողանան նորից հետ բերել Հայաստանը արդեն համաշխարային օրենքներով։ Ռուսները այստեղ խաղում են շատ կեղտոտ խաղ, Կովկասից հեռանալով, տարածաշրջանը հանձնելով թուրքերին, որը ձեռք է տալիս անգլիացիներին, բայց որը ձեռք չի տալիս պարսիկներին, Ամերիկայի Միացյալ Նահանգներին, ինչպես ասել եմ, աշխարհի տերերը բաժանվել են, և ամեն մեկը իր տեսակետով է փորձում աշխարհին նայել։ Իմ միջալյոց ասեմ, որ Անգլիան բոլոր ժամանակներում խաբել է բոլորին։ Եթե մենք վերցնենք Կիլիկիայի հարցով, ապա հայկական ոսկիները վերցնելով խաբեց։ Եթե մենք վերցնում ենք երկրորդ համաշխարհային պատերազմը, ապա այդտեղ խաբել է բազմաթիվ ազգերի, հենց ամենից մեծ պատերազմը շատ, որը տեղի ունեցել Լեհաստանում, խաբել է լեհերին։ Դրա համար լեհերը այսօր վերցրեցին իրենց գործընկեր հատկապես ԱՄՆ-ին և Եվրոմիությանը, թեպետ Անգլիան էր մտնում Եվրոմիության մեջ, դրա համար, որպեսի նրանք ունենան վաղվա համար իրենց ճակատագիրը, որպեսի չնմանվի նորից նրան, որ գերմանացի ռուսները միանան և փորձեն ոչնչացնել իրենց։ Նույն վտանգը այսօր կախված է Հայաստանի գլխին։ Հայաստանի գլխին կախված է, որ ռուսները հեռանում են, Անգլիային դա ձեռք է տալիս, ռուսները հեռանում են, և մանր մունր պետությունների փոխարեն կարող է Թուրքիա, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, միջին ասիական 5 հանրապետությունները ունենա մեկ կենտրոն և նրանց հետ աշխատի, իսկ այդտեղ պարզ է, որ հայերս պետք է վերանանք աշխարհի երեսից։ Այստեղ այլ ձև է մտածում միայն Միացյալ Նահանգները, իսկ եթե մենք վերցնում ենք Ֆրանսիան և այլն, ապա ֆրանսիացիներին նույնպես ձեռք չի տալիս, որպեսի Անգլիան, նույնը ձեռք չի տալիս ոչ իտալացիներին, ոչ գերմանացիներին, որոնք ամենահզորներն են Եվրոմիության մեջ, նրան ձեռք չի տալիս, որպեսի Անգլիան ստեղծի մեծ թուրան։ Մեծ թուրանը ձեռք է տալիս միայն Ռուսաստանին, Չինաստանին, Անգլիային, իսկ մնացած աշխարհին դա ձեռք չի տալիս։
դրա համար մենք պետք է կողմնորոշվենք, թե որի կողմն ենք անցնում։ Եվ այս տականքին, որը իրականում ծաղրացու է եղել ամբողջ կյանքում և նրա նպատակը եղել է սպասել, թե ինչ կեղտոտ քայլեր ուղարկի Հայաստանը ոչնչացնելու համար իր տերերին, որ նրան թեկուս հեռախոսով խրախուսեն, դրանից ավելի լավ է զգում, կամ որևէ նորմալ բան ամբողջ կյանքում չի կատարել։ Դրա համար, երբ որ նայում ես մարդու դեմքին, մարդու դեմքի արտահայտությանը, ապա ամեն ինչ երևում է, որ այդտեղ կամ կա մարդ, կամ ընդհանրապես չկա մարդ։ Եվ եթե այս բոլորին վերցնենք, այս զույգը վերցնենք, թե այս զույգը վերցնենք, որը սրա պատրաստածն է կամ սրանք, նույնպես սրանք բոլորը խեղ կատակներ են։ Եվ եթե երկիրը անցել է խեղ կատակներին, ես նորից եմ կրկնում, դա մեղավորը այն ոստիկաններն են, հասարակ, որոնք մտել են այդ ցանցի մեջ, իբր իրենց ընտանիքը պահպանելու, բայց առաջին հերթին ռուսների միջամտությամբ ամեն ինչի տեղը արդեն հայտնված է և Ադրբեջանին և թուրքերին, ինչպես նախորդ ֆիլմերում նշեցի, 12,000 ընտանիքներ իրականում արդեն այսօր կան Հայաստանում, հիմնականում 2 տղամարդ 1 կին, որպիսի կասկածելի չլինի, կամ 3 տղամարդ 1 կին, ադրբեջանցիներ, որոնք հայկական անձնագրերով են։ Դրա համար ցանկացած մարզում, ցանկացած քաղաքում և գյուղում պարզեք, թե նրանք երբ են ստացել անձնագիրը, դա սրանց ոչրագործությունն է, ինչպես նաև Պակիստանի հետ չունենք ոչ մի դիվանագիտական հարաբերություն, Պակիստանից 20,000 մարդ եկավ Հայաստան մինչև Նիկոլի այդ խայտարակ պարտությունը, և նրանք մնացին Հայաստանում հայկական անձնագրեր ստանալով։ Միայն շատ քիչ մարդը, մասը 9,000 մարդ վերադարձավ իբր, և հիմնականում և Պարսկաստանի և Պակիստանի ազերիներ դեմ, որոնք այսօր Հայաստանում արդեն փոքր թիվ չեն զբաղեցնում, և միևնույն ժամանակ զինվում են հենց սրանց տված զենքով։ Եվ բացի դա ռուսների թույլատրությամբ և ռուսների ստիպելով, սրանք նույնպես զենքերով նրանց ընդունում են Հայաստան։ Դրա համար այդ մարդկանց պետք է գտնել, զենքերը վերցնել, նրանց տեղում գնդակահարել, ոչ ոքի չհայտնել, որ այսպիսի ադրբեջանցիներ կային հայկական անձնագրով, միև շատ արագ ձևով վերացնել նրանց և հարցը լուծել, չդիմել ոչ ոքի, քանի որ սրանք հայ ազգի շահեր չեն պաշտպանել և երբեք չեն էլ պաշտպանելու։ Եվ եթե մենք վերցնենք, որպեսզի սրանց մեղադրենք այս տականքներին և մի շարք տականքների, ապա մենք դրա իրավունքը չունենք, ինչի համար, քանի որ մենք ինքներս մեզ պետք է մեղադրենք, սրանք, եթե մեկ անգամ խրվել է կեղտի մեջ, ապա իմանալով հանդերձ, որ մեր կողմից, հայերիս կողմից իրենց սպասում է դաժան մահ, նրանք պետք է փորձեն ազատվել հայերից և կատարել իրենց տերերի հրահանգը, միգուցե տերերը վերջ և այնպիսի պայման ստեղծել, սրանց հիմնական աշխատանք այս 30 տարիներում եղել է նա, որպեսի Հայաստանը չկործանվի և իրենք էլ դրա հետ միևնույն ժամանակ հասկանալով, եթե Հայաստանը չկա, արդեն իրենք իրենց միսիան կատարել են, իրենց պետք է մորթեն սրանց, և այդ ամենակարևոր 50 և ավելի անձնավորություններին, բայց որքան էլ մենք մտածենք, որ սրանք կարող է մի պահ թեքվեն Հայաստանի կողմը և ազգային ինչ-որ լավ բան կատարել, դա արդեն անհնար է։ Եթե մենք վերցնում ենք այս
պահից, ապա մենք հասկանում ենք, որ Լևոնի նույն կեղտոտ քայլերը կատարում է նաև Նիկոլը ազգային գիտական կենտրոնների ոչնչացում և պատրաստվեք նրան, որ մի օր Մատենադարանը կհանձնվի Թուրքիային, քանի որ դա գտնվել է Թուրքիայի տարածքում և հետագայում թուրքերը կլինեն մեր տարածաշրջանի բնակիչները և հայերի մեջ կգտնվեն Նիկոլա նմանները, որոնք ասեմ, որ ինչպես վերջերս մի քանի ֆիլմեր դիտեցի, որ հայերը տեղափոխվել են Հնդկաստանից, նրանք հայկական տարածությունների հետ ոչ մի կապ չունեն։ Եվ այսօր սա կատարելով այս ամենը, մենք ինչ կարող ենք սրա դիմաց կատարել։ Մենք պետք է ունենանք միայն զենք, եթե զենք չունենք, մեր համարձակությունը, որքան էլ համարձակ լինենք, դատարկ ձեռքերով զենքի դեմ չենք կարող ելնել։ Դրա համար առաջին հերթի զենք և պետք է սրա նման քոր իսաններին վերացնել մեր երկրից։ Դա է մեր միակ պարտականությունը։ Եվ վերջին հայաստանցիները կլինեն սրանք։ Սրանք կլինեն վերջին հայաստանցիները, որոնք կփախչեն Ստամբուլ, այս շորսն էլ միասին, և որից հետո Էրդողանը նրանց որպես զզվելի տականքներ ընտանյոք հանդերս բոլորին կվարի։ Ահա թե ինչ է սպասում սրանց, բայց հայերիս ինչ է սպասում և հայերիս ինչ կարող ենք անել այս պայմաններում։ Միգուցե հայրենիքի ոչնչացում տեղի չունենա կամ փոքրացում տեղի չունենա, մենք պետք է հասկանանք մի շատ պարս երևույթ, որի մասին այժմ կխոսեմ։ Եվ որպեսի սրա ձեռքով չկարողանան հանձնել Հայաստանը, ապա մենք ունենք երկու ճանապարհ։ Առաջինը, որը նախորդ ֆիլմում նշեցի, մեզ թույլ չեն տա, որպիսի հենց Երևանի հրապարակից բոլոր դեսպաններին հրավիրենք և միևնույն ժամանակ դիմելով Անգլիային, Ամերիկային, ասել, որ ամեն ինչ գիտենք, ասեք մեր ճակատագիրը և արքայազգին արքայավարել թողեք մահանանք և հեռանանք աշխարից։ Եվ երկրորդը, որպեսի վերջին հայաստանցին չլինի, ապա պետք է կատարվի սա մարզային պայքարներ։ Օրինակի համար Շիրակի, Լորվա և Տավուշի մարզերը, այս երեք մարզերը, ամեն մարզում կատարվի հեղափոխություն դեմ Հայաստանի կենտրոնական հեղափոխությանը, կենտրոնական կառավարությանը, նշելով այն ամենը, ինչ անհրաժեշտ է, որ Հայաստանի Հանրապետությունը, կենտրոնական կառավարությունը փորձում է հանձնել թուրքերին, ազերիներին Ռուսաստանի պահանջով, որպիսի Ռուսաստանի հեռանալուց քաղաքակիրթ աշխարհը չգա Հայաստան, մնա Թուրքիայի տիրապետության տակ, որից հետո միգուցե 50-100 տարի հետո Ռուսաստանը հետ գա վերցնի, բայց դա չի հարցը, հարցը նա է, որ մենք չենք ցանկանում դա, և մենք Ամերիկայի Միացյալ Նահանգներին առաջարկում ենք, որպիսի մեր մարզը, օրինակի համար այս մարզը, այս մարզը, այս մարզը, մինչև այստեղ սրանք կարող են լավ կատարել, և նույնիսկ Սյունիքը և Վայոց ձորը նույնպես կարող են, ինձ թվում է այսքան մասում չեն կարող, Գեղարքունիքը, Տավուշը, Լոռին, Սպիտակը, Վայոց ձորը և Սյունիքը, այս բոլորը կարող են այսպես կատարել, և այսքանը թեկուս կտոր-կտոր մեկը կատարի դրանցից, և հայտնելով իրեն ցանկությունը լինել Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ ռազմական ընկեր, Ամերիկայի Միացյալ Նահանգները անմիջապես զորք կիջեցնի այդ մարզը և կփրկի դրան։ Իսկ եթե մենք սպասում ենք, որ սրանք
petke orinaki hamar sran yevfor pashpanume aveli shat vostikanner Yerevanum voron kentronatsats en Yerevanum yev srans bolorin ele hskum yev srank petke inchor lav ban kataren Hayastani hamar bolorit tanumen anveradars kortsan yev chmoranam asel vor aystegh yev aystegh hatkapes ais maserum petke beren norits azerbaijantsiner բնակեսնեն, ոչ թե բերելու են բնակեսնեն, այլ որպեսի Հայաստանի կործանման ժամանակ նրանք էլ ձեզ սկսեն կոտորել։ Դրա համար մարզային պայքարը և մարզերի անջատումը կենտրոնական հանրապետությունից դա ամենա խելամոտ և ամենա փայլուն քայլն է, այսպես թե այնպես ոչնչանալու է Հայաստանը ըստ Պուտինյան և ըստ այս տականքների վարած քաղաքականության և անցնելու է թուրք ազրբեջանցիներին, բայց որտեղ չմտածեք, որ գոյություն եք ունենալու կարող է 5-10 տարի և ոչ ավելի, միևնույն է մորթազերծ են անելու բոլորիդ։ Այստեղ սրա լավ լինելը կենտրոնական հանրապետությունից, եւ որ խոսում էի նախորդ ֆիլմում, որ պետք է հարցակվել, պետք է ելույթ ունենալ և ասել, որ մենք ով ենք և կողքի երկու ցեղատեսակներին և հյուսիսից ռուսներին անգլացիների բերած այդ բորենիները օշոտում են մեզ, եթե թագավոր ազգ ես, ուրեմն թագավորավարի վերաբերվի աշխարհի արարիչ ազգի հետ և նրան թող կանգնած մեռնեն քո զենքից, ոչ թե այդ բորենիների զենքից։ Սա մարտահրավեր է նաև անգլացիներին նրա համար, որպեսզի նրանք հասկանան, որ հասկացել ենք և նրանք գիտեն, որ աշխարհում նույնպես հնարավոր է մենք ունենք ինչ-որ գաղտնիքներ, որով կարող ենք ամբողջ աշխարհը ոչնչացնել, որը իրականում ունենք, ես ինքս դրա փորձարկման ֆիլմը, 7-րոպեանոց ֆիլմը դիտարկել եմ, որից մի քանի սարքերի նախագիծը նույնպես ես եմ կատարել, և բժտամի կատարած այդ սարքը կարող է երկիր մոլորակը անհետացնել և լուսինը դառնա և ամբողջ ազգեր ցեղեր երկրագուն անմիջապես վերանա։ Նրանք դա լավ գիտեն, դրա համար կենտրոնական կառավարությունը, Նիկոլե թե ով է սրանք, իմիջիայլոց սրանք շատ ճիշտ են վարվում, քանի որ ժամանակին ծախվել են և այսօր ձեր լեզով ասած զատնի դնելու այլևս տեղ չունեն, եթե զատնի դնեն իրենց տերերը դեն, իրենց գլխատի կամ բացահայտի, որ իրենք բացարձակ տականք սրիկաներին, իսկ եթե զատնի չեն դնում, ապա մեզ պետք է վերացնեն, հետագայում իրենց են վերացնելու, դրա համար միակ տարբերակը, որպեսի մարզերում, եթե մնացել են առողջ ուժեր, հիմնականում այս մարզերի մասին է խոսքը, չհաշված այս 4 մարզերում հնարավոր չէ դա կատարել, քանի որ Երևանից մոտ կարող են անմիջապես այդ ամենը փակել, այդ ոչնչացնել այդ ամենը, դրա համար մարզերում Հայաստանը և իրական Հայաստանը 160-ից ավել, պլյուս մի այդքան էլ 320,000 քառակուսի կիլոմետր ստանալու համար և նորմալ ապրելու համար դժվար չէ մեկ ամիս պայքարեն այս մարզերը և նրանք դուրս գալով Հայաստանի կազմից, իսկ եթե կասեն այդպիսի օրենք չկա, սահմանադրություն չկա, որ հայերը կարող են դուրս գալ, մարզերը դուրս գալ կենտրոնական կառավարությունից, ապա Նիկոլի ասացնել դա նույնն է, որ ինքը առանց մեր սահմանադրության Արցախը հանձնում է ադրբեջանցիներին, ասելով, որ դա նրանցն է, ինչով ենք մենք համոզված, որ վաղը մեր մարզը չի հանձնելու և ասի, սա էլ օրինակ Գեղարքունիքը պարսիկներին է և Արագածնոտը
եւ արմավիրի շրջանները, դրանք էլ Թուրքիայի նվիրի Շիրակի մարզի հետ միասին լորինել վրացիներին, որտեղից ենք մենք համոզված դրանում։ Դրա համար մոսկովյան դրածո կառավարությանը անդեմ գնալով մենք մարզի բնակիչներով հանդերձ մեծամասնությամբ կոմ ենք նրան եւ հաջորդ մի երկու օրվա ընթացքում այդ ամենը ուղարկել ԱՄՆ-ը, որից հետո ԱՄՆ-ի սենատը կքննարկի եւ քանի որ ինքնաթիռներ կարող են միայն Շիրակի մարզ իջեցնել, լավ կլինի Շիրակը անմիջապես մասնակցի դրան, եթե չէ օրինակի համար այս երեք շրջաններն են մասնակցում Վրաստանից միանգամից, այստեղ մի հարց կա նաեւ, ինչ եմ շեշտում վերևի այս երեք շրջանները եւ ինչ եմ շեշտում հատկապես Սյունիքը եւ Վայոց ծորը միասին Գեղարքունիքի հետ, քանի որ Վրաստանով կարող է իջեցնել այս երեք մարզերում, նույնիսկ այստեղ եթե սրանք միմյանց նկատմամբ ունենան հարգանք եւ այստեղ էլ կատարվի, եւ մյուսը նաեւ Իրանով կարող են մտնել այս երկու մարզերը, դրա համար պետք է կատարել մարզերում իրական հեղափոխություն, կատարել նա, որ մենք տեսնելով, որ ռուս-թուրք ադրբեջանական եւ ներսում գտնվող ռուս-թուրք ադրբեջանական լրտեսները Հայաստանը վերացնում ենք, դիմում ենք աշխարհի միակ ուժին, որը դեմոկրատական է, չենք դիմում այլ երկրների, քանի որ գիտենք, որ ժամանակին, չշեշտելով ոչ մեկի, ժամանակին նրանք մեզ դավաճանել են, թողնելով մենակ, դիմում ենք միայն աշխարհի դեմոկրատական միակ երկրին, որը կարող է մեզ փրկել և լինել մեր գործընկերը, միակ գործընկերը ռազմական և այլ պայմաններում, նույնպես ցանկալի կլինի մեր միակ գործընկերը։ Այսքանը, իսկ եթե դուք մտածում եք, որ Հայաստանի որևէ մի մաս մնալու է, սխալվում եք, հայ վերջին էթնիկ հողակտորի ճակատագիրն է սա։ Եվ ես որքան էլ փորձեցի մտածել, թեկոս գնալ Երևան, սրանց նույնպես վերցնել և դիմել աշխարհին այս ձևերով, սրանք դա չեն անելու, ընդհակառակը սրանք դա խեղաթյուրելու են, ավելի ծիծաղելի իրավիճակում ենք գտնվելու։ Դրա համար միակ տարբերակը սա է նաև նրանով, որ նրանք կենտրոնացած ուժերը չեն բերի շրջանները մեզ ոչնչացնելու, քանի որ կենտրոնը կթուլանա և այդտեղ իրենց կոչնչացնեն։ Իսկ եթե հանկարծ պատերազմ պետք է զանգեն և Պուտինը պետք է պատերազմ հրահրի այստեղ, թե այս կողմից, թե այստեղ, դա միևնույն է այսօր չլինի, վաղն էլ լինելու։ Եվ այդ պատերազմները, բացի Ռուսաստանը, որը պետք է կատարի, Ռուսաստանը իր ձեռքով չի կատարի, թուրք ազերիների ձեռքով է կատարելու, և ԱՄՆ-ը մեկ զանգի միջոցով այդ ամենը կկանգնեցնի։ Դրա համար սրանց այստեղ կուտակված սրիկաներին վերացնելու համար պետք է այդպես վարվել։ Իսկ եթե արդեն Շիրակի և այս բոլոր մարզերում այսպես վերցում է Ամերիկայի Միացյալ Նահանգների հսկողության տակ, ապա անմիջապես այս երկուսն էլ են միանում, նրանց մնում է այսքանը, որը հեշտ ձևով նույնպես կարելի է և կենտրոնական կառավարությունը վերացնել և Հայաստանը փրկել։ Իսկ եթե հայ մտածողները համաշխարհային այս ձևով, այն ձևով, աշխարհը և ամեն ինչ ընդհանրապես մաթեմատիկա է և բնական գիտություն ֆիզիկա է, եթե մենք դրանից շեղվում ենք, փորձում ենք փիլիսոփայությամբ կամ քաղաքականությամբ դա անել, ոչ փիլիսոփայությունն է իրեն կյանքում արտարասել, ոչ էլ քաղաքականությունը, միակ ճիշտ ճանապարհը կոնկրետ հաշվարկն է, և հաշվարկում միայն պետք է նշել, որ այսպես թե այնպես մենք ոչնչանալու ենք, և քանի որ ոչնչացումը արդեն կա, ոչնչացումից
Pârcuțean zăveriți esmicanisnin, esmicanisi cei nartalasni cani vor kentronum nrang șat ușegen ev avelen ușegațel kentrona, apam meng marzerov karoven kait harțel luțel ev amena care vor arța este vor arracin american zimvore ișni Hayastani vor eve tarantzutyun. Dranից հետո կտեսնեք որ ev ժողովուրդը ոտքի կկանգնի ev ազգը ev այդ խաժամուժը կփորձի փախչել, որ արդեն հնարավոր չի լինի եւ նրանց ճակատագիրը հենց մենք կորոշենք եւ հայազգը դրանով կփրկվի։ Իսկ սա ավելի վատ իրավիճակ է, քան 1915 թվականի ցեղասպանությունը եւ դրանից առաջ կատարվածները, որոնց մասին միգուցե տեղյակել չեք, կարող եմ նշել, բայց այսօր այդ պահը չէ։ Սկսած քրիստոնեական ընդունելուց 62%-ին միայն մորթազերծ են արել, մի մասին էլ խեղաթյուրված վիճակում պահել, դրա համար այսօր ազգը այդպես խեղաթյուրված է, եւ բազմաթիվ պարսիկ թուրք պատերազմների ժամանակ, երբ որ ամրոցներից արդեն ընկնում էին իրենց փրկելու, ընկնում էին հայերի վրա չմահանալով, հետագայում լսնում էին ծետ եւ վառում բոլորին միասին։ Նույն ճակատագիրը, նույն ձևը, նույն մորթելու ձևը աշխարում, եթե դուք միայն Հայաստանով եք սահմանափակված, չեք տեսնում, ամբողջ աշխարում կատարվում են նման բաներ, դրա համար պետք է պատրաստվեն մարդիկ մեկ շաբաթը, մեկ ամիսը ոչ ոքի նարդի խաղացողներից եւ կիսատ պրատ գործ ունեցողներից ոչ ոքի չի խանգարի, եւ միակ բարգության ձևը դա է, որ թեկուս էստեղ, ամենակարևորը էստեղ, քանի որ Նիկոլիտ տալով սա արդեն վերանում է, եթե սա վերացավ, նաև այս մասում ադրբեջանցիները եկան, սա նրա համար է արված, որպեսզի Վրաստանի հետ կապը խզվի, եւ այստեղ մի օրում փակում են այս ճանապարհը եւ ամբողջը գտնվում է նույն իրավիճակում, ինչ որ Արցախը։ Այստեղ չփորձեք Արցախին օգնել կամ Արցախին փրկել, Արցախին օգնել եւ փրկել կարող եք միայն եթե դուք փրկվեք։ Ինձ անդադ հուշում են, թե ինչու չեմ Արցախի մասին երկար բարակ խոսում։ Արցախի ղեկավարությունը, որոնք ավելի շատ ռուսամետ է եւ նրանց ինչ էլ համոզես, նրանց կսակից բացի ենկոմ նրանք ոչինչ չեն տեսնում եւ նրանց համար չկա հայրենիք, դա միշտ է եղել արցախցիների մոտ, միայն խելացի մասը հեռացել է, տականքները մնացել է եւ բազար արել Ադրբեջան ռուսների հետ, դա միշտ է եղել է, եւ դրա համար այսօր նրանց իրական ազգաբնակչությանը փրկելու համար նախ եւ առաջ պետք է դուք ինքներդ ձեզ փրկեք, եւ այսօր ճակատագրական հարվածի տակ են այս 3-4 մարզերը, միևնույն ժամանակ այստեղից նաեւ կտրվելու է նաեւ Վրաստանի հետ կապը, ինչպես նաեւ այստեղից, եթե նրանք ներխուժեն այստեղ, սա արվում է նրա համար, որպեսզի մեր միակ ճանապարհը մնա սա, այստեղից էլ երկու կետով կխեղդեն եւ Հայաստանը կմնա տուպիկի մեջ, եւ դրանով սպիտակ գենոցիդը բոլորի տեսպաս։ Դրա համար խելքներդ, գլուխներդ հավաքեք մեկ ամիս, թեկուս այս ամառվա լավ եղանակներին, եւ փորձեք ձեր միջոցով, թող ասեմ, որ դա կլինի այն հպարտությունը, որ օրինակ Տավուշի, Լորվա կամ Շիրակի մարզի ժողովրդի եւ ղեկավարության թե հերոսների շնորհիվ ամբողջ հայազգը փրկվեց եւ նորից գոյատևում է աշխարհում։ Այսքան։